Այժմ Երևանի ստուդիայում մեր բացառիկյուրն է ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Պարոն Քոչարյան, հիմա տեսանք, որ վարչապետ Փաշինյանը պաշտոնապես դիմեց նախագահ Վլադիմիր Պուտինին, բայց պատասխան ստացվեց Ռուսաստանի արտգործնախարարությունից։ Նախ եկեք անդրադառնանք վարչապետի դիմումին։ Վարչապետը իր դիմումում մասնավորապես նշում է, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ մարտական գործողությունները Հայաստանի տարածքի նկատմամբ մոտեցել են Հայաստանի սահմաններին և Հայաստանի տարածքի նկատմամբ արդեն իսկ ոտնձգություններ են եղել, նա վարչապետը առաջարկում է Ռուսաստանի Դաշնության նախագահին սկսել անհապաղ խորհրդակցություններ սահմանելու աջակցության տեսակները և չափերը։ Պարոն Քոչարյան, ինչպես կվերծանեք այս ամենը, ինչ հասկանանք այս դիմումից և Ռուսաստանի ԱԳՆ-ի արձագանքից, ինչ կարող եք ասել։ Այնքան նախ սկսենք դիմումից, դա պաստորեն օգնության պաշտոնական դիմում է օգնության համար, չէ՞։ Այնքան պարզ ձևակերպումներ էր տրված, որ վերծանումների մասին խոսել պարզապես իմաստ չունի, չնայած երեք արդեն առաջին նախագահը փորձարեց վերծանել, որի իմաստը կարծում եմ գուցե և չկար, որովհետև ըստ էության բնականաբար բոլորին էլ հասկանալի է, որ խորհրդատվությունների սկիզբը նշանակում է քննարկել անվտանգությանը վերաբերվող առաջին հերթին Հայաստանի սահմանների անվտանգային գործիքակազմին է վերաբերվում, և քանի որ գրոհայինները և ադրբեջանական բանակի դիվերսիոն խմբերը կարողացել են թափանցել ընդհուպ մինչև մոտեցել են Հայաստանի սահմաններին, բնականաբար նաև մարտական գործողությունների ընթացքում լինում են նաև հրթիռակոծումներ, նաև անօթաչու թռչող սարքերի թափանցում արդեն Հայաստանի տարածք և նաև հարվածային անօթաչու թռչող սարքերի կողմից հարվածներ է հասցվում նաև Հայաստանի գյուղերին, դա միայն հարավային սահմանը չի, նաև այդպիսի գործողություններ եղան նաև հյուսիսային սահմանում, Վարդենիսի տարածքում, և բնականաբար Հայաստանի վարչապետը նամակով դիմեց Ռուսաստանի Դաշնությանը սկսել խորհրդատվություններ 97 թվականի մեր համապատասխան պայմանագրի շրջանակներում, որը շատ տրամաբանական էր։ Խորհրդատվությունները կամ գործընթացը կարևոր է այն առումով, որ դրա իր մեջ ընդգրկուն տեսանելի և ոչ տեսանելի գործընթացների սկիզբ է ներառում։ Պարոն Քոչարյան, հիմա կա նաև Ռուսաստանի Դաշնության արձագանքը, որ Ռուսաստանը անպայման կկատարի իր պայմանագրային պարտավորությունները, եթե մարտական գործողությունները տեղափոխվեն Հայաստանի տարածք։ Դա նշանակում է արդյոք, որ Մոսկվան ասում է, թե դեռ վաղ է այդ մասին խոսել, մարտական գործողություններ Հայաստանում չկան, քանի որ այսպես կարող ենք հասկանալ, թե դու կարող ես ձեր էլ հասկանալ, Մոսկվան ասում է, որ մարտական գործողությունների մասին, եթե ունեք նպատակներ կամ երազանք, հաշվի առեք, որ Ռուսաստանի ներկայությունը արդեն գոյություն ունի, թեկուզ խորհրդատվական կարծիքի տեսքով, բայց իրականում գործունն է այն պայմանագրի շրջանակներում, որը Հայաստանը և Ռուսաստանը կնքել են 97 թվականին, և մնացած բոլոր այն պայմանագրերով, որը ներառում է մեր երկու երկրների համատանգային համակարգ։ Այսինքն դուք վստահ եք, որ սա պաստորեն նշանակում է, որ Ռուսաստան, ռուսական կողմը ասում է, այո, սկսենք, ուրեմն քննարկումները։ Այո, ռուսական կողմը ասում է, որ քննարկումները արդեն սկսված են, գործնական ինչ զարգացումներ կունենան, դա կյանքը ցույց կտա, կապված ռազմական գործողությունները Հայաստանի սահմանների մատույցներում ինչպիսին կլինի, և բնականաբար այդ գործողությունները, եթե ինչքան էլ մեր սահմանների մատույցում են և վերաբերվում են Արցախի Հանրապետությանը, այնուամենայնիվ Ռուսաստանը Հայաստանի հետ ունի գործընկերային անվտանգությանը վերաբերող պայմանագրեր, որոնք կատարվելու են անկախ, ուրեմն, որևէ երկրի ցանկությունից կամ չցանկությունից։ Իսկ պարոն Քոչարյան, իսկ դուք չեք ենթադրում, որ օրինակ Ալիևը և ընդհանրապես մյուսները գրում են, որ այն դեպքում, եթե Ռուսաստանը արդեն ներգրավի մարտական գործողությունների, դա նշանակում է, որ վերջ, արդեն ուրեմն նահակամարտությունը, ռազմական գործողությունները, մարտական գործողությունները դուրս են եկել, ուրեմն դարձել են տարածաշրջանային, այսպես ասենք, պատերազմը ընդարձակվել է և դարձել է
ներքաշելով տարածաշրջանի այլ պետություններին, եւ այստեղ ռիսկային մյուս գործոնն է, որ Թուրքիան արդեն իսկ իհարկե ներգրավված է Ադրբեջանի կողմում, բայց կարող է անմիջական ներգրավվածություն ունենալ այն իմաստով, որ կարող է ասենք թե զորքեր ուղարկել, չգիտեմ, ես ասեմ, եկեք մենք Ալիևի դատողությունները չմեկնաբանենք, որովհետև նման դատողությունների տրամաբանությունը պետք է ելներ այն հանգամանքից, որ եթե Հայաստանը հարձակվի Ադրբեջանի վրա, բայց Հայաստանը Ադրբեջանի վրա հարձակվելու որևէ ցանկություն չունի, այդպիսի նպատակներ երբեք չեն եղել, եւ այս գործընթացները, որոնք սկսվեցին սեպտեմբերի 27-ին, նախ արձակ եղավ Ադրբեջանի իր ամբողջ զինանոցը օգտագործելով Արցախի Հանրապետության վրա եւ նպատակը ուժի լեզվով լուծել Արցախի հարցը, բայց պարզվեց, որ այն խոստումները, որ բանակցային գործընթացները այս երկար տարիների ընթացքում տրվում էր, որ Արցախի ազգաբանակության անվտանգությունը նույնպես կարեւոր է նաեւ Ադրբեջանի համար, սինդուրս եկան, որովհետեւ Ալիևը այնքան ոգևորվեց, որ արդեն իրենց կողմից հայտարված այդ անվտանգային որևէ ձևաչափ չպահվեց, իրենք ռմբակոծում են առաջին հերթին խաղազգաբնակչությանը, այսինքն մեր բնակավայրերը Արցախի, գյուղերը, քաղաքները, եւ հետո նոր անցնում են ռազմական գործողությունների։ Առաջին ետապում, երբ որ ինքը չունեցա որևէ էական ռազմական հաջողություններ, մարտավարությունը փոխեցին եւ սկսեցին արդեն անցնել հրթիրակոծությունների, դիվերսիոն թափանցումների, դրա այդ արսենալում օգտագործելով ամեն ինչ, եւ սեփական զինանոցում եղածը, եւ Արցախի Հանրապետության սահմաններին մոտեցրած գրոհայինների խմբերին, որը արդեն այսօր անհերքելի ապացույցներով հաստատված է, եւ դա արդեն վտանգ է ոչ միայն Արցախի Հանրապետության, այլ ոչ մարդկությանը, նաեւ աշխարհում, Եվրոպայում ինչ է կատարում, եւ դրանք ըստ էության բոլոր գրոհային ուժերը աշխարհով մեկ, բոլորը փոխկապակցված են, ես չեմ ուզում կրոնական որևէ բաների մեջ մտնել, բայց այդ գրոհայինները ըստ էության աշխատավարձով աշխատող մարդասպաններ են, եւ այդ մարդասպանները իսլամական պետության խալիֆատի ձևավորումից սկսած իրենք անթաց շարժման մեջ են, եւ այս ետապում վերջին տարիներին նրանց մի մեծ զանգված հայտնվեց պարոն Էրդողանի տիրապետության կամ կառավարման տնորին մնտակ, եւ դրանով էլ արդեն վտանգ է ներկայացնում առաջին հերթին Արցախի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության եւ տարածաշրջանային մյուս պետությունների համար, Ռուսաստանի, Իրանի եւ այդպես շարունակ ընդհուպ մինչեւ եվրոպական պետություններ, որովհետեւ հիմա էլ արդեն պարզվել են այն մեխանիզմները, որով գրոքովայինները ձեռք են բերում Ուկրաինայի հետ պայմանությունների շրջանակում նաեւ ամուսնությունների միջոցով փաստաթղթային, հա, իրավունքներ, որով կարող են ձեռք բերել աշխարհով մեկ շարժվելու հնարավորություն նաև Եվրոպայում, եւ այդպես խնդիրը արդեն Հայաստանին չի, Հայաստանը իր անվտանգությանը վերաբերող պատերազմի մեջ ներքաշված է եւ ինքը լուծում է իր ժողովրդի անվտանգության խնդիրներին վերաբերող լուծումները տալիս է Մարտի դաշտում, եւ մենք բնականաբար պետք է չելնենք այն բանից, որ եթե մենք լուծում ենք մեր սահմանների խնդիրը, դրանով կարող է Ալիևին հնարավորություն ունենա Թուրքիային ներքաշի այս պատերազմական գործողությունների մեջ, չնայած Թուրքիան ինքը շատ անկանխատեսելի դրսևորումներ է ունենում աշխարհով մեկ, եւ ոչ մեկը պետք է չբացառի, որ կարող է պարոն Էրդողանը այդպիսի նպատակ ունենա շարժվել դեպի Մեղրին, եւ կարծում եմ, որ այդ խնդիրը եղել է նաեւ 90-ականներին, դրա համար մեր զինված ուժերի կառույցների առաջին ստորաբաժանումներից մեկը հենց ձևավորել է Մեղրիի տարածքում, ես դրա մեջ շատ ակտիվ մասնակցություն ունեցել եմ, եւ այս ժամանակի ընթացքում նաեւ հիշում եք, որ Մեղրին դարձրեց Ռոբերտ Քոչարյանի թեթև ձեռքով նաեւ բանակցային գործիքակազմի մաս, եւ հետագայում ինչքան էլ այդ գործընթացները գնում էր, անթադ Թուրքիայի ախորժակի մեջ տեղավորված էր Մեղրին որպես թեկուս ճանապարհային հանգույց Նախիջևանը Ադրբեջանի տարածքին միացնելու պատուհան Լաչինի միջանցքին այդպես հավասարակշիռ։ Այնպես որ այդ գործընթացները փորձ է արվում հիմա ուժային լուծումներով պարտադրել նաև այդպիսի բան, հա, քարտեզի վրա այդպիսի իրողություն, որը ոչ Հայաստանը թույլ կտա, ոչ մեր տարածաշրջանի տերությունները թույլ կտան, որպեսզի այդպիսի աշխարհագրական փոփոխությունների ենթարկվի տարածաշրջանում, որտեղ դա կբերի գլոբալ ճգնաժամի, այդ ժամանակ մեր
հարավկովկասյան տարածքը ոչ թե կերա, նա կդառնա պայթյուն ամբողջ աշխարհի համար։ Եվ պարոն Քոչարյան, հիմա խոսենք ահաբեկիչների մասին, այդ գյուղայինների, որ մեկին արդեն ցուցադրել է պաշտպանության նախարարությունը եւ ԱԱՑ-ն եւ հիմա նա ձերբակալվել է։ Հիմա վարչապետը խոսեց նաեւ երկրորդի մասին, կա արդեն երկրորդ ուրեմն սիրիացի Զինյալը, ինչ կարող եք ասել, որևէ բան իբրև հանձնաժողովի նախագահ պաշտպանության եւ ապահովության հարցերով հավանաբար դուք եք ձեզ էլ են տեղեկացնում այդ սիրիացու մասին, ինչ կարող եք ասել, որևէ մանրամասն հայտնի է նա։ Ես ձեզ ասեմ, որ առաջինի ձայնագրությունները մեր պատկան մարմինները տվեցին հնարավորություն, որպեսզի տեսանելի լինի, որ այս խոսակցությունները սովորական խոսակցություններ չեն, այլ փաստարկված խոսակցություններ են եւ արդեն իրեղեն փաստարկներ ունենք նրանց ֆիզիկական մասնակցության մասին, չնայած շատ ավելի ընդգրկուն փաստարկված նյութ ունի Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգը, ազգային անվտանգությունը եւ պաշտպանության բանակը, այնպես որ դրանք արդեն մեկը չի, երկուսը չի լինելու են շատ, եւ այդ բոլոր նյութերը դառնալու են մի ամբողջական փաթեթ, իրեղեն ապացույցներ, որ Թուրքիայի ընդգրկուն աջակցության միջոցով գրոհայինները օգտագործվում են տարածաշրջանային կռիվների ընթացքում, ավելին այդ գրոհայինները մտեցնելով տարածաշրջանի տարբեր պետությունների սահմաններին, նրանք վտանգի են ներկայացնում նաև այլ երկրների համար, այն ինչ որ արձանագրվեց թե Ֆրանսիայի նախագահի կողմից, թե Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության պետի կողմից, որ դրանք իրողություններ են, որի հետ արդեն հաշվի նստել չի կարելի, եւ եթե նկատեցիք, Ռուսաստանը կատարեց նաև շատ կարևոր կադրային նշանակում, Դաղստանում նշանակեց գեներալ գնդապետ Մելիքովին, Դաղստանի տարածաշրջանի ղեկավարի պաշտոնակատար, որը ունի մեծ փորձ ահաբեկության դեմ պայքար կազմակերպելու առումով։ Եվ շատ կարևոր է, որ եւ տարածաշրջանի պետությունները եւ նաեւ այլ երկրներ եւս միասնաբար այնուամենայնիվ ստեղծեն հակաահաբեկչական կենտրոն հենց այս տարածաշրջանում մարտնչող այդ գրոհայիններին ոչնչացնելու, լիկվիդացնելու եւ այդ խնդիրը մեր սահմաններից հեռացնելու։ Դա արդեն մեր սահմանները չեն, դա արդեն Ռուսաստանի սահմաններն են, դա Իրանի սահմաններն են, հանձինս նրանց օգտագործման հնարավորությունը դեպի Ուկրաինա, Ուկրաինայով նաև դեպի Ռուսաստան, դեպի Ուկրաինա, դեպի Եվրոպա, որովհետև նրանք դեպի Եվրոպա գնալու արդեն իրավական մեխանիզմներ կստեղծեն խառ ամուսնությունների միջոցով, եւ դա արդեն իրականություն է, դրանք արդեն փաստեր են, եւ կարծում եմ, որ մեր երկրների անվտանգության կոնցեպտուալ համակարգերը պետք է քննարկեն այս ստեղծված իրավիճակը եւ միասնաբար գտնեն լուծում ահաբեկչական խմբերը ոչնչացնելու, որտեղ դրանք տարիներ առաջ դրանք սովորական ահաբեկչական խմբեր չէին, դրանք ունեին նաեւ պատմություն Աֆղանստանից եկող եւ իսլամական խալիֆատը ձևավորված էր եւ փաստեր եւ հասել էր Սիրիա, Իրաք, Սիրիա եւ ինքը այսպես լոկալացված, այսպես օջախներ են շատ մեծ, եւ այդ մարդիկ պրոֆեսիոնալ մարտահրավերներ են, նրանք պրոֆեսիոնալ պետական կառավարիչներ չեն, եւ ցուցմունքներում նկատեցիք, որ իրենք հավաքագրվել էին ոչ թե գայն եւ որպես հայ զինվորական մասնակցեին այս մարտական գործողությունը, իրենք բերվում էին Ադրբեջանի զինվորական կառույցներ մասնակցելու մարտական գործողությունների ընթացքում որպես մարտահրավերներ, պրոֆեսիոնալ մարտահրավերներ չէ, դիակների գլուխներ կտրողներ, ահաբեկումներ տարածողներ, այսինքն մարդիկ, որոնք տարիներ շարունակ զբաղվել են միայն այդ գործունեությամբ եւ դրա համար վճարվել են այդ $2000, երբ որ իրենք աշխատավարձ են ստանում մարդկանց գլուխներ կտրելու համար, եւ հիմա տեսակ, որ նաեւ իրենց փոքր սեգմենտներով նրանք աշխարհով մեկ տարածված են, եւ իրենց վտանգը կենտրոնացված է մեր սահմանին, որովհետեւ մենք լայնածավալ պատերազմի մեջ տեսնում ենք իրենց եւ այլ երկրներից դեպի մեր սահմաններ ուղարկված գրոհայիններ եւս, եւ դրանով էլ պայմանավորված է, որ շուտ թե ուշ մենք ունենալու ենք շավելի ընդգրկուն աջակցություն այս խնդիրը մեր սահմաններից հեռացնելու հարցում։ Ու տեսանելի է, որ Ռուսաստանի Դաշնությունը այնուամենայնիվ
ինքը նույնպես տեսնում է այդ վտանգը առաջնահերթ իր սահմանների դեպի ներս թափանցման ձևով, այդ վտանգը տեսնում է նաև Իրանը, այդ վտանգը արդեն պարտավոր են տեսնել եվրոպական պետությունները, ինչքան էլ փորձեն իրենց բարեկեցիկ ապրելա, իրենց բարեկեցիկ կյանքը, կյանքի պայմաններում չտեսնեն նրանց գոյությունը, նրանք ստիպում են, որ իրենք տեսնեն եկեղեցիների մեջ կամ ինչ-որ այլ դրսևորումների մեջ, անընդհատ իրենք ավելի ռադիկալ տեսանկյունից իրենց գոյության մասին ցույց են տալու այլ երկրների սահմանների ներսում ևս, ինչու համար, որովհետև նրանք կառավարվում են այն տեղերից, որտեղ այդ ուժերը գտնվում են այս պայդրությամբ շատ ակտիվ գործողությունների շրջանակում։ Պարոն Քոչարյան, հիմա դուք ինչ եք կարծում այս Ռուսաստանի մասնակցության մասին, ըստ երկրության կոմերսանտի և ընդհանրապես այլ լրատվամիջոցներից հայտնի դարձավ, որ ռուսական թուրքական հրամկազմից բարձրաստիճան սպաներ մասնակցել են այս հարձակմանը սեպտեմբերի 27-ին սկսված, և նաև ցամաքային ուժերի հրամանատարն է եղել այնտեղ Թուրքիայի, և նաև եղել է պաշտպանության նախարարը Թուրքիայի, և շուրջ 600 այդպես փորձագետներ, մասնագետներ, սպաներ մասնակցել են այդ Արցախի դեմ հարձակմանը։ Հիմա դուք ինչ, նաև հիմա խոսվում է, որ կան այդ կոմանդոս ջոկատներ, որոնք նույնպես մասնակցում են հիմա մարտերին, այդ դիվերսիոն, այդ խմբերը, ինչ գիտենք մենք այդ մասին, որևէ տեղեկություն կա, որևէ փոքրիկ Թուրքիայի ինտելեկտուալ մասնակցությունը ակնհայտ տեսանելի է, բայց մի մոռացեք, որ այս գործողություններից առաջ Նախիջևանում զորավարժանք էր անցկացվում Ադրբեջանի և Թուրքիայի զինված ուժերի միասնական հրամանատարական կառավարման մասնակցությամբ, և այնտեղ օգտագործվում են թե օթային ուժեր, թե ակաօթային ուժեր, թե ձեր ասած կոմանդոս կառույցները, և վերջին հաշվով պարզ դարձավ, որ այդ զորավարություններից հետո թուրքական զորամիավորումը չի լքել Նախիջևանի սահմանը, այլ մնացել այդտեղ։ Ամենայն հավանականությամբ նրա կառավարման համակարգի մեջ ընդգրկված զինվորականությունը տեղափոխվել է դեպի Բաքու, և շատ ակտիվ մասնակցություն ունի այս գործողությունների պլանավորման, իրականացման տարբեր օղակների, տեսանելի է օթային, հա, ուժերի կառավարման մեջ նրանց ընդգրկուն մասնակցությունը, սկսված իրենց F-16 կառավարման համակարգի, ավաքսի, հա, ավաքսային համակարգի մշտական օդում անօթաչու թռչող սարքերի կառավարման մեջ ընդգրկված լինելու, ել չեմ ասում թուրքական սպառազինությունը, որովհետև այդ սպառազինությունը կառավարել է որոշակի հմտությունների անհրաժեշտություն է պարտադրում, որը ադրբեջանական բանակը դեռ չէր կարողացել իրականացնել, բայց այսօր մենք տեսնում ենք, որ անթիվ անհամար անօթաչուներ են շարունակաբար օգտագործում այս պատերազմի ընթացքում, դա միայն Բայրակտարը չի, Բայրակտարը պարզապես իր աստիճանով շատ ավելի բարձր է, նա շատ ավելի թանկ է, և շատ ավելի մարտական խնդիրների լուսման առումով շատ ուժեղ առավելություն է տալիս, բայց օգտագործում է նաև իզրայելական սպառազինությունը, որը թե հերթիրների, թե անօթաչուների, թե հրետանային կարողությունների առումով նույնպես Ադրբեջանին տվել է որոշակի առավելություններ այս գործողությունների ժամանակ, առավելություն ունենալու համար։ Թուրքական կառավարումը ակնհայտ է, թուրքական զինվորականության մասնակցությունը ակնհայտ է, Թուրքիայի հատուկ ծառայությունների մասնակցությունը հանձինս գրոհայինների հավաքագրման, պատրաստման և նրանց տեղաշարժի ամբողջ ընթացքը ապահովելու առումով, նաև փաստաթղթեր տրամադրելու, լեգենդները պատրաստելու, համազգեստը փոխելու և նաև կիրառման մեջ դնելու առումով, որտեղ դա արդեն միայն Ադրբեջանը չէր կարողանալ, և այս ցուցմունքները 1-2, որ արդեն հրապարակայնացվում են, ակնհայտ փաստարկում են նրանց ոչ միայն գոյությունը, այլ թուրքական կառավարումը օր-օրի շատ ավելի ընդգրկուն և ծավալուն է երևում, և կարծում եմ դա էլ պետք է անհանգստացնի մեր միջազգային հանրությանը, բայց նրանք ոնց որ թե շատ անհանգստանում են, հետո շատ ավելի շատ են անհանգստանում, և գուցե եկել է այն պահը, որ անհանգստանելուց հետո գործելու ժամանակն է, որովհետև մենք այսպես թե այնպես մեր խնդիրները մարտի դաշտում լուծում ենք, լավ թե վատ, այս պահին իմ գնահատականով լուծում ենք լավ, որովհետև այդ նույն գրոհայինները գերիել են ընկնում, ոչնչացվում են էլ, որովհետև նրանց հենց առաջին, որպես առաջնագծում, առաջին էտապում օգտագործվելիք ուժել են օգտագործում, որովհետև փող են տալի, ոնց ուզենք օգտագործեն։ Հիմա այս մարդիկ փողը ստանում են, բայց իրենց խնդիրը գլուխ կտրելն է, նրանք
այս տիպի պատերազմի փորձ չունեն։ Նրանք հեռահար հրետակոցման, հետո անպաշտպան մնացած բնակավայրերում խրախճանքի վերածելու իրենց պատկերացումների տեսաբանն է, իրականությունը դարձնելն է։ Բայց իրենք առնչվեցին այլ պատերազմի և իրենք տալիս են մեծ կորուստներ, և ես համոզված եմ, որ ճիշտ են այն պնդումները, որ նրանցից շատերը դեռ աշխատավար չստացած, գերադասում են շուտ վերադառնան ինչ-որ ճանապարհով, բայց չեն կարող վերադառնալ։ Վերադառնալու համար նույնպես Թուրքիայի աջակցությունն է պետք, նույնպես ոնց որ իրենց լցրել են ավտոբուսները և մի քանի սահման անցկացնելով ինքնաթիռներով բերել տեղափոխել են մեր սահմանների մոտ, հետագայում նրանք երկու ճանապարհ ունեն։ Հետ չեն կարող գնալ, այդ դեպքում իրենք շուտ թե ուշ մտածելու են ոնց գնան դեպի հյուսիսային Կովկասի տարածք, և դարանով էլ պայմանավորված էլ նաև իմ նախանշած նշանակումը գեներալ գնդապետ Մելիքովի, և նաև այն գործողությունները, որոնք Դաղստանում արդեն սկսվեցին իրականացնել, և Չեչնիայում, և նույնիսկ արդեն նկատեցիք վերջին մի քանի օրվա ընթացքում արդեն Ռուսաստանի խորքերում են հայտնաբերվել իրենց բջիջները, համոզված են, դրանք նույն մեխանիզմով շարժվող մեծածավալ, այսպես զինյալների խմբեր են, որոնք արդեն պետական սահմաններ չեն ճանաչում, նրանք օգտագործվում են աշխատավարձով, ով փողը տալիս է, նրանց էլ օգտագործվում են որպես սպանության գործիք, սպանելու գործիք։ Պարոն Քոչարյան, հիմա ես այնպիսի տպավորություն ստացա ժամանակին պաշտպանության նախարարության պաշտոնյաներից մեկի հետ հարցազրույցում, ես հիշում եմ այդ հարցազրույցը, մի նկարահանություն կար, որը վկայում էր այն մասին, որ մեր բանակը կամ այդ պաշտպանության անվտանգության ոլորտի պաշտոնյաները այնքան էլ այն ժամանակ չեն զգացել այդ վտանգը, որը ներկայացնում է իրենից այդ անընդհատ թռչող ծառքերը, ԱՏՍ-ները այսպես կոչված, և թուրքական վայրակտարները, որոնք իրականում այդ առաջին օրերին պատերազմի վճռորոշ դեր խաղացին, որքան գիտեմ, այդպես է եղել, և հիմա մենք ոնց որ թերագնահատեցինք այդ հնարավորությունները, այդ կարողությունները, և ժամանակին չկարողացանք մենք կամ ԱՏՍ-ները չեզոքացնելու սարքեր ձեռք բերենք, այդպիսի հատուկ հակաօդային պաշտպանության ՀԱԿԱԱՏՍ համակարգեր կան, որոնք հեշտությամբ կարողանում են պարզապես չեզոքացնել, կտրելով կապը ԱՏՍ-ի և կառավարման կենտրոնի միջև, և ԱՏՍ-ն դա կուրանում է և ոչինչ չի կարող անել, կամ մենք ինքներս ձեռք բերեինք այդ ԱՏՍ-ները, փոխանակ հեծանիվ հնարեինք ինքներս, կարող էինք գնել, և այն ժամանակ էլ կարող հնարավոր էր, իհարկե հիմա շատ հեշտ է խոսել այդ մասին, բայց այդ ձեր մտորումները ինչ եք մտածում այդ մասին, ընդհանրապես վերարժեքորում լինելու այս բնակավարում։ Ես մտորումներով չեմ առաջնորդվի, ես կարաշնորդվեմ որպես այն քննիչ հանձնաժողովի նախագահ, որ ուսումնասիրել էր 16 թվականի դեպքերը, հա, և մոտավորապես 100 էջ նյութ ավարտուն դրված էին սեղանին, որտեղ պետք էր դասեր քաղել համաձայնեմ, բայց այդ դասերի մի մասը քաղված է, որովհետև եթե նկատել էիք այս երկու տարվա ընթացքում, հակաօդային պաշտպանության առումով Հայաստանի զինված ուժերը ուներ ձեռքբերումներ, բայց այսօր բոլորը Հայաստանում խոշոր մասնագետ են, ոնց որ թե նաև, երբ որ գնում եմ տուն, ես ինքս, իմ կինն էլ, որը դեռ առաջին պատերազմի ժամանակվանից իմ կինն է և իմ երեխաների մայրը, խոսում է նաև օդի պաշտպանության, որտև մեր զավակը անթադ, երբ որ առիթ է ունենում, խոսում է իմ հետ կամ խոսում է մոր հետ, և միշտ ասում է, որ եթե օդը շատ լավ պաշտպանված լիներ, գրոհային ուզում է լինի, ուզում է ադրբեջանական ամենաընտրյալ կոմանդոսը լինի, որևէ ձև չեն կարող հաղթահարել մեր զինվորի ոգու կարողությունները, ես համոզված եմ դա այդպես է, և վերջին իմ հարցազրույցներում ես մի շատ հետաքրքիր բան նկատեցի, որ ես նկատել եմ, որ առաջին պատերազմի ժամանակ ֆիդայական ջոկատների հենքի վրա կառուցվեց այն ժամանակվա տարասարշաժրանի ամենամարտունակ բանակը, և այս պատերազմը կավարտվի, և այս մեր հաղթանակից հետո մեր զինված ուժերի զինվորականության և հատկապես զինվորների, ովքեր կմնան հետագայում հայոց բանակում, կձևավորվի արդեն մյուս պատերազմի այն սերունդը, որը կձևավորի 6-րդ սերունդի բանակ, եթե այս պատերազմը համարենք 5-րդ սերունդի պատերազմ, որտեղ այս պատերազմի ընթացքում օգտագործվում են տեխնիկական նորագույն միջոցները, որ Ադրբեջանը ոչ թե
ձևավորել է 1-2 տարվա ընթացքում Ադրբեջանը այս իր կարողությունները ունենալով երկար, հա, նաֆտադոլարներ, նա այս կարողությունները ձևավորել է 94 թվականի զինադադարից անմիջապես հետո։ Պետք է հաշվել քանի տարի եւ ինչ քանակությամբ միջոցներ է ծախսել եւ ինչ քանակությամբ սպառազինություն է ձեռք բերել, ընդ որում լավագույնները եւ նրան աջակցել են թե Իսրայելի կառավարությունը, թե պարզվում է նաեւ Ուկրաինայի, հա, գուամ անդամ որոշ պետություններ, նայեք մեր հարևան երկրի վրայով եւ նրա մեզ արգելված է, հա, ռազմական բեռներ վերել, բայց Վրաստանի տարածքով մենք նկատում ենք, որ զինվորական թռիչներ են լինում դեպի Թուրքիա, Թուրքիայից այլ երկիր եւ հետո Իսրայել, Իսրայելից դեպի նորից Վրաստան, Վրաստանի օթային տարածքով դեպի Ադրբեջան, բայց դա ապագայի խնդիր է, որը պետք է մենք նայենք, ինչու է այդպես, ինչու այդպիսի իրավիճակ առաջացավ նաեւ մեր հարևանների, հա, առումով եւս, բայց մենք մեր կռիվը տալիս ենք անկախ մեր հնարավորությունները սահմանապակ են, թե չէ, ամբողջ աշխարհը զարմացած է այս։ Երեկել նայում էի հաղորդում, 23 հազարանոց պաշտպանության բանակը, 150 հազարանոց ադրբեջանական բանակի սպառազինության, նրանց աջակից գրոհայինների, Պակիստանի կողմից ուղարկված գրոհայինների, այլ ուժերի, ոնց է սենց հնարավոր, ստա ոնց այսպես լինում։ Դա մի պարզ բացատրություն ունի, որ պաշտպանության բանակը պաշտպանում է իր ընտանիքը, իր հողը, եւ պաշտպանում է այսօր ոչ միայն իրեն եւ իր ընտանիքը, իհարկե դրա մասին չմտածելով, ինքը պաշտպանում է նաեւ մեր հարևաններին միջազգային ահաբեկչական խմբավորումներից ապագայի համար։ Եվ այստեղ խնդիրը դա չի, շուտ թե ուշ բոլորը հասկանալու են, որպեսզի մենք իրենց պաշտպանենք, պետք է մենք ինքներս շատ ավելի լավ մեզ պաշտպանելու ունակություններ ձեռք բերենք, կռվելով ավելի մեծ հմտություններ ձեռք բերենք, կռվելով ավելի կատարելագործենք մեր բանակը, նաև այն կառույցները, որի մասին դուք ասում եք, որ թերացել ենք։ Բան չունեմ ասելու։ Իհարկե աշխարհում կան շատ լավ հակաօդային պաշտպանության միջոցներ։ Շատերը փորձարկվում են նաև այսօր Սիրիայում եւ ռուսական սպառազինությունը այդ ոլորտի եւ այլն։ Մենք էլ ունենք պատկերացումներ, թե ինչ միջոցներով, նաև հայկական արտադրության, որի մասին մտածվում էր մեր ռազմաարդյունաբերական համալիրում, բայց դուք չեք նկատել, որ վերջին 10-15 օրվա ընթացքում բարյակթարից սկսած բավականին շատ անօթաչու սարքեր այսպես ընկնում են։ Դա ինչ-որ բան նշանակում է, չէ՞։ Ընկնել դա նշանակում է իրենց ուղեղային համակարգում ինչ-որ ճնշումներ կան։ Ես չեմ ուզում շատ մենք խոսենք դրա մասին, որովհետև մեր լավագույն ուղեղները աշխարհով մեկ, իրենք ոնց որ թե նաև կենտրոնանում են այս խնդիրների լուծմանը, որտեղ այդ ընկածները նաև հնարավորություն են տալիս մեր գիտնականներին օր առաջ հասկանալ, թե ինչ մեխանիզմներ են կիրառվում, որտեղ բայրակթարը ինքը շատ ժամանակակից է, եւ այդ փեսա բայրակթարը ինքը, որը MIT-ն ավարտել է շատ լավ, եւ իր թեման եղել է հենց բայրակթար ստեղծել իր գիտական ղեկավարների աջակցությամբ, հա։ Եվ այդտեղ էլ MIT-ում սովորում են նաև էլի հայ տղաներ, էլի հանճարեղ տեխնոլոգիական ինստիտուտի շատ լավ շրջանավարտներ ունենք, որոնք շատ լավ հայեր են, եւ այդ հայերը այսօր համախմբվում են մեր ապագա բանակի կարողությունները ավելացնելու առումով։ Շատ բաներ չասեմ, բայց ես ինքս, քանի որ մասնակցել եմ մի շարք այդպիսի հանդիպումների, զրույցների, ավելին, նույնիսկ մասնակցել եմ այդ իջած բայրակթարի ռումբը մի հատ հասկանալու մեր գիտնականներին ինչ որ կարիքներով օգտակար լինելու, եւ արդեն երկրորդը կայիչած, կարծում եմ, որ մի հոգեվորական նկար էր դրել, իհարկե ոչ բայրակթար, այլ անօթաչուն իջել էր ուղիղ մեքենայի վրա, եւ ոնց որ թե ասում էր Աստված ոնց որ պատժեց, կարծում եմ Աստված նաեւ այն տեխնիկական միջոցների միջոցով է պատժել, որը այսօր մենք կամաց-կամաց ներառում ենք մեր պաշտպանական համակարգի մեջ։ Դա անօթաչների մասով։ Մեր կարողությունները մենք ուզենք թե չուզենք պարտավոր ենք օր առաջ ավելացնել, որովհետև շատերը այսօր խոսում են օթը պետքա փակել, օթը երբեք 100%-ով չի փակվելու։ Նաև մենք սովորում ենք օթի այսպիսի բաց լինելու պայմաններում ինչպես գոյատևել, մեր գոյամարտը այնպես անել, որպեսզի հնարավորինս խոցման արդյունքում շուտ մեր ոչ միայն տեխնիկա, այլ նաև մարդկային կորուստներ քիչ ունենանք։ Առաջին էտապում, առաջին 10-15 օրը մենք հենց այդ պատճառով, որովհետև պատրաստ չենք նման ծավալի հարցակումների ճշգրիտ թերթիրակոծման վերևից կասեցնելու կամ դրանց դեմ պայքարելու առումով, եւ մենք շատ տեխնիկա եւ անձնակազմ ենք կորցրել, բայց վերջին շաբաթների ընթացքում նաեւ մեր
մասնագիտական խմբերը, հրետանավորները, մեր հակոթային պաշտպանության ուժերը շատ բաներ ժամ առաջ սկսում են սովորել, կիրառել, որը որ վերջնամասում մեզ բերելու է վերջնական հաղթանակի, որտեղ մենք հաղթանակից այն կողմ այլ ընտրանք չունենք։ Պարտությունը դա նշանակում է անպաշտպան թողել մեր ժողովրդին, ոնց որ 15 թվականին եղավ, եւ գրոհայինների, եթե տեսնում եք, մեծ խմբերը չեն եկել մարտնչելու, իրանք եկել են մեզ սպանելու, երեխաներին սպանելու, կանանց բռնաբարելու, եւ մենք բոլորովս միասին մեկ բռնձդարձած պետք է լուծենք, եթե նույնիսկ կրակելու բան չունենանք, մենք պարտավոր ենք դառնանք թնդանոթի միս, որպիսի այդ անցքերը փակենք։ Դա է մեր ճակատագիրը, ինչքան էլ ներսում, այսպես ներքին բայրակթարները մարդկային, հա, կերպարանքով, սողացող տեսքով, տեսակով փորձեն խանգարեն այս գործընթացներին, չգիտակցելով, որ դրանով նրանք վտացում են իրենց տանը բնակվող իրենց հարազատներին, իրենց թոռներին, իրենց բարեկամներին, որովհետև այս միասնական բուրգը դա պահանջում է միասնական կառավարում, ռազմական դրության պայմաններում, իսկ դրա կառավարիչը Գերագույն գլխավոր հրամանատարն է, ինչքան էլ ուզեն, թե չուզենան, սիրեն, թե չսիրեն, պարտավոր են ենթարկվեն պետության մեջ գործող օրենքներին, ով որ օրենքներին չի ենթարկվի, նրանք պետք է օր առաջ ամենախիստ պատիժը կրեն, իսկ մենք օրենքները նաև խստացրել ենք։ Դու գիտեք, որ նման պատերազմների ժամանակ պետությունները շատ ավելի խիստ օրակարգերով են շարժվում, ընդհուպ գնդակարություններ։ Ամենա եւ դա գուցե եւ ճիշտ է, բայց հիմա ժողովրդավարական արժեքները եւ նրա պարտադրանքները պարտադրում են նաեւ պատերազմի ժամանակ հաշվի առնել նույնիսկ այլ ընտրանքային ծառայության հնարավորությունները։ Այսի բան, եթե մենք գնանք այդ ճանապարհով, սկսենք իրար մեջ, հա, իրավական այդպիսի հնարավորություններ տրամադրենք ներքին քաղաքական խնդիրների լուծման համար, մենք հեռու չենք գնա, բայց այսօր այստեղ դրացակամ կամ հաղթում ենք, կամ վերանում ենք։ Իսկ քանի որ մենք հազարամյակներով չենք վերացել, նույնիսկ պետություն չունենալու պարագայում մենք մեր ինքնությունը, մեր տեսակը կարողացել ենք պահենք, պաշտպանենք եւ աշխարհով մեկ տվել ենք մեր ինտելեկտի, մեր մշակույթի կարողությունները տարբեր երկրների, տարբեր ժողովուրդների, մենք հիմա ունենք պետություն եւ պետությունը պետք է իրացնի իր մոնոպոլ իրավունքը, պաշտպանել իր ինքնաիշխանությունը, պաշտպանել իր տեսակը, պաշտպանել իր սահմանները, ինչքան էլ վարձու գրոհայիններ վերեն, ինչքան էլ կանոնավոր բանակներ հանեն մեր վրա, այդ բանակները պետք է ունենան մոտիվացիա, մոտիվ։ Թուրքիան ունի մոտիվ, նա ուզում է աշխարհում վերականգնել իր կայսրական սահմանները, կայսրապաշտական այդ զգացումները, գուցե դրված են հիմա պարոն Էրդողանի մոտ։ Բայց պարոն Էրդողանը թող չմոռանա, որ այդպիսի նպատակներ ունեցել են իրենից առաջ եղած բազմաթիվ թուրք կառավարիչներ, սուլթաններ, բայց նրանք որպես կանոն միշտ վատ են վերջացրել։ Եղել են ռուս-թուրքական բազմաթիվ պատերազմներ, իրենք պարտվել են։ Իհարկե իրենք նաև կարողացել են իրենց կայսրությանը ենթարկացնել շատ ժողովուրդների, բայց վերջին հաշվով այդ բանը, թռիչքները վերև, ներքև, վերև, ներքև պետք է վերանան եւ պետք է իրենք հասկանան, որ եթե աշխարհում կան ժողովուրդներ, որոնք ուզում են որպեսի չոչնչանան, իրենք չեն կարող ոչնչանալ։ Միշտ էլ ցանկացած ժողովուրդ իր շարքերից կարող է հանել կրվող ինչ որ 10%, իսկ մեր 10%-ը դա կանի առնվազն 300 000 մարդ, եթե նա ունենա համապատասխան գիտելիքներ եւ գիտելիքներ այսօրվա պատերազմին համահունչ եւ ունենա դրա կառավարիչները, իսկ ոքին ինքները տեսնում եք, որ այսօր մենք համապատասխան ոքով եւ սպառազինության նման, հա, օրակարգով, այնուամենայնիվ հակառակորդը ընդամենը ունեցել է հարավում թափանցման հնարավորություն, իսկ հարավը միշտ թափանցման հնարավորություն ունեցել է դեռ առաջի պատերազմի ժամանակ, հետագայում եւս, բայց հարավը, եթե իրենք պատկերացնում են, որ դա հնարավոր է, թող քարտեզը լավն այն երկարատև, հա, պահեն իրենց տնօրենին իման տակ, չարաչար սխալվում են։ Դա այսպես թե այնպես վերածվելու իրենց համար դժողքի։ Դրա համար օր առաջ պետք է քաղաքական օրակարգը նույն ձևաչափով Միսկի խմբի շրջանակներում արդեն նոր ձևաչափ է հասունացել։ Այլևս էլ Կազանյան կամ Լավրովյան պլանները իրականություն չեն կարող դառնալ, որովհետև հակառակորդը ցույց տվեց, որ իր նպատակը Ղարաբաղը առանց հայերի։ Դա չի կարող արդևս լինել, որևէ հերանկարային կարգավիճակ չի կարող ապահովել մեր ազգաբնակության անվտանգությունը։ Կարգավիճակից պետք է սկսվի։ Պետք է կարգավիճակը, ի՞նչ եք դուք առաջարկում։ Միայն կարգավիճակը կարող է
թելադրել մեր ժողովրդի անվտանգությունը այդ տարածքում անվտանգ ապրելու։ Դա էլ լիարժեք իհարկե կարգավորում չի, բայց դա կախված է թե տարածաշրջանային խնդիրների կարևորությունից ելնելով երրանախագահները եւ այդ համակարգը, որը նոր համակարգ է, որը նախկինում Փաշինյանը ասում էր, ինչպես է ինքը պատկերացնում, որտեղ պետք է բավարարի Արցախին, Հայաստանին եւ Ադրբեջանին, դա լոգ բարեր չեն, եթե նկատեցիք, վերջերս էլ պարոն Պուտինը իր վերջին հարցազրույցի ժամանակ այդպեսի տեսակի հետ ասեց, ոչ այդ ձևակերպումով, ասեց, որ պետք է քննարկվի մի տարբերակ, որ բոլորին բավարարի։ Հիմա այդ բոլորին բավարարելու տարբերակը, այսպես թե այնպես, պետքա գտնվի, որովհետև պատերազմը հիմա, եթե նկատեցիք, ռեսուրսները մաշեցին եւ գալու ենք մի կետի, որտեղ կամ մեզ պետքա ոչնչացնեն, որը հնարավոր չի, կամ մենք էլ որևէ ցանկություն չունենք հարցակվենք իրենց հենակետերի վրա, պետք է ուրեմն պայմանավորվենք չկրակելու մեխանիզմների մասին, մինչեւ որ գտնենք այդ բանաձևը։ Դա է լուծումը, ուզեն թե չուզեն։ Պետքա օր առաջ հասկանան, որտեղ մենք արդեն դարձել ենք գործոն։ Մենք դարձել ենք գործոն մեր այս 34-35 օրվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունը աշխարհի համար դարձավ աշխարհի անվտանգության համար կռվող կարևորագույն գործոն։ Հիմա կարողա շատերը չեն հասկանում, բայց դա արդեն հասկանալի է, երբ որ այդ նույն գրոհայինները բոլորին մատերի վրա ֆռռացնում են իսլամական պետության, հա, պատերի տակ կամ ներսում, ինչ ուզում անում են, այսօր իրենք մեր պատերի տակ գալիս են եւ մեր այսօրվա կառավարող բանակը, պաշտպանության բանակը եւ այն կամավորները, որոնք լրացնում են մեր պաշտպանության բանակի կարողությունները, ըստ էության իրենք օր-օրի վերենացվում հատուկ նշանակության բանակի են, ինչ որ առաջին պատերազմի ժամանակ մենք ֆիդայական այդպիսի շարժումներով ձևավորեցինք հարվածային բանակ, որը գնաց մինչև Արաքսի ափ, ընդ որում լրացնելով այդ նույն հենակետերը։ Այս անվտանգության գոտին մոռացել են, թե ինչի արդյունքում ձևավորվեց։ Շատ շնորհակալություն, պարոն Քոչարյան, ձեզ հաջողություն եմ մաղթում ձեր հանձնաժողովի աշխատանքներին։ Հանձնաժողովը չի, հանձնաժողովը բոլորը այսօր աշխատում են ռազմաճակատի եւ մեր Արցախի ազգաբնակության ավտանգության համար։ Այստեղ հանձնաժողով, ազգային ժողով, մենք պետական միասնական բուրգ ենք, ուզում եմ դա հստակ գիտակցենք, որովհետեւ ով որ դա չի գիտակցում, նա պարզապես երկար մնալու է մերժված։ Մի կարևոր բան էլ ասեմ, բոլոր մերժվածները այսօր ունեն հնարավորություն մերժանքի սահմանից մտնել ներս դեպի ընկալման։ Դա պատերազմին մասնակից լինելն է, իրենց ընտանիքի անդամների, տղամարդկանց, կանանց, տարբեր ձևաչափով մասնակցության։ Եթե իրենք չգիտակցեն դա, ոչ թե մերժված կլինեն 100 ամյակների համար, այլ 1000 ամյակների համար մերժված կլինեն եւ հետագայում արդեն նույնիսկ իրենց երեխաները կանիցեն իրենց գոյությունը եւ իրենց պահվածքը։